Արաբոցյան 7:30 րոպե։ Մենք Մայր Հայաստանի հավաքանո անդամների հետ քաղաքացիների բողոքով ստուգումներ իրականացնում ենք։ Բարի լույս բոլորին, սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք Երևանի մետրոպոլիտենի Շենգավիթ կայարանում և առավոտյան վաղ ժամերին, ինչպես որ մեր բնակիչները ահազանգել էին և դիմել էին Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցությանը, մետրոյի առավոտյան ծանրաբեռնվածությունը, երեկոյան ծանրաբեռնվածությունը հնարավորինս փորձելու լուծելու, այս խնդրի վերաբերյալ մենք փորձեցինք հենց տեղում արձանագրություններ իրականացնել, տեղում հասկանալ, թե ինչն է խնդիրը։ Ինչպես գիտենք, վաղ առավոտից ուսանողները, աշխատողները շտապում են իրենց բուհեր և աշխատավայրեր և արձանագրվում է մարդկանց մեծ թվով ուղևորություններ, բայց մետրոյի կայարանները ճիշտ է, իրենք կարողանում են շատ քանակությամբ մարդկանց վերցնելու, բայց վագոնների քանակության սակավության պատճառով մետրոն չի կարողանում սպասարկել ամբողջ անձնակազմով։ Եթե 71.1% հավաքակազմով է այս պահին մետրոն Երևանի մետրոպոլիտենը սպասարկում մեր քաղաքացիներին, և ես կարծում եմ, որպես սա իմ սեփական կարծիքն է, որ Երևանի քաղաքապետարանը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ցանկության պարագայում պարգևավճարների կամ գունավոր շոուների փոխարեն կարող են ավելացնել վագոնների քանակը, և մենք չենք ունենա այս կուտակումները, մարդիկ չեն ուշանա աշխատանքից, դասերից չեն ուշանա։ Իդեպ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ նաև հիշեցնել, որ 2018 թվականին դուխով կոչվող մի քանի բարձրաստիճան պաշտոնյաներ, օրինակ դա Նիկոլ Ներփաշինյան, Արայիկ Ներհարությունյան, Տիգրան Ներավինյան և ևս մի քանի բարձրաստիճան այսօր նախարարներ և պետական պատասխանատու չինովնիկներ օգտվում էին մետրոյից, մետրոյի մեջ ֆոտոսեսիաներ էին անում, բայց արդեն տևական ժամանակ է մենք նրանց չենք տեսնում մետրոյից օգտվելիս, չենք տեսնում խցանումներում, երբ որ քաղաքացիները սպասում են մետրոյին, և հասկանում ենք, որ տաքուկ պաշտոնները, տաքուկ ծառայողական մեքենաները փոխել են քաղաքացիների, այս քաղաքացիների կյանքը, դժոխք դարձնելով երևանցիների կյանքը։ Այս պահին մենք, ինչպես արդեն ասեցինք, գտնվում ենք Շենգավիթ կայարանում, մետրոն արդեն մոտենում է 3.5-4 րոպեի պարբերականությամբ, բայց այս պահին էլ արդեն տեսնում եք բավական դժվար է տեղավորվել մետրոյի վագոններում։ Նախորդ օրին, երբ քաղաքացիները մեզ դժգոհել էին, մետրոն մոտենում էր 6 րոպե պարբերականությամբ, ժամանակ ավելի մեծ որտեղ ինքը ամենաարագն առանց փոխադրելու քաղաքացիների տեղավորման։ Ինչպես տեսաք, քաղաքացիների մարդկանց գալի հատվածը մնաց ուղղակի կայարանում։ Այս պահին Գարեգին Նժդեհի հրապարակում ենք, 2:39 վայրկյան հետո եկավ հաջորդ գնացքը, ես այստեղ եմ ավականու անդամ Սոնա Աղեկյանի հետ, ինքը ընթացքում շփվի նաև քաղաքացիների հետ, ու կարող եք լսել դա։ Ես վերջն եմ, ես վերջն եմ։
Ես հիշեցնում եմ, որ միջև մեր ստուգումներն իրականացնելով քաղաքացիների բողոքի մասին հրապարակված փաստերով ակնհայտ էր, որ մետրոն այս ժամերին աշխատում է 6 րոպեն 1 բարբերականությամբ, այսօր աշխատում է 2.5, 3 րոպե, 3.5 րոպե բարբերականությամբ, այսինքն գրեթե այսօր անգամ Հավություն դես կայլի է հարցնել ամեն օր եք օգտվում մետրոից։ Գոհեք մետրոի աշխատանքից։ Նայած։ Կանի գոպտ են։ Ասեմ ձեզ հրաշքի գաղտնիքը, Մայր Հայաստան, Երևանի ավականում Մայր Հայաստան համբակցության անդամներն ենք, նկարահանում ենք իրականացնում, նախապես համաձայնեցված էր, նկարահանումների պատճառով իրենք մի քիչ ավելի կարգավորել էին աշխատանքը։ Մանավանդ առավոտյան ժամերին, չէ, որ այո։ Դե հիմա մենք հետևողական ենք լինելու, որպեսզի գոնե, քանի որ վագոնների քանակը դեռևս ավելացված չի, գոնե ժամանակահատվածը սպասարկման ավելի մոտ լինի, որպեսզի համ չշանան, համ էլ, այո, Երևանի ավականում, Մայր Հայաստան խմբակցությունը։ Մենք որոշեցինք տեղում հասկանալ խնդիրը, որովհետև ահազանգում ենք, այո, մեզ հետ են, իրանք էլ են, էստեղ են։ Որովհետև մետրոյում չկարելի, այսին նկարանում։ Հաստորեն 3 ամիս, որովհետև մենք դիմումներ ունենք, արդեն բավականի քանակություն են կազմում քաղաքացիների ահազանգերը։ Հա, ուսանողական, հա։ Thank you.
Yok şat şat. Da boring mı? Ինչպես արդեն տեղեկացրել եմ, ենք առավոտյան 7:30-ից Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենում ենք Տիկինսոն Աղեկյանի հետ, Երևանի ավականու անդամ Մարիասնա խմբակցությունից։ Քաղաքացիներ մեզ դիմել էին, որ դժգոհություն կա մետրոյում հավոր վիճակի 6.1 պարբերականությամբ են աշխատում այս ժամերին և մարդիկ ուղղակի կես ժամ 40 րոպե ուշանում են աշխատանքից։ Մենք պաշտպանապես դիմեցինք մետրոպոլիտեն և կուտրություն ստացանք նկարահանումներ իրականացնելու։ Այս ժամանակ կային կադրեր համացանցում, այդպես դուք տեսնիք ահավոր վիճակ է։ Հիմա այսօր պաշտպանապես կուտրության նկարահանելը Տիկին Աղեկյանին արձանագրեցինք։ Արձանագրեցինք, որ կուտակումները կային, մեր ուղևորները մետրոյով երթևեկում էին սեղմված վագոնների մեջ, բայց նաև ի տարբերություն նախորդ օրերի, ես ինքս մետրոյից հաճախ եմ օգտվում և շատ լավ գիտեմ մետրոյի աշխատանքը, մետրոյի րոպեների սպասարկման հաճախականությունը, այսօր մենք արձանագրեցինք 6.5-7 րոպեի փոխարեն 4.5 րոպե և նաև 2.5 րոպե հեռավորությամբ, որ մետրոն սպասարկում էր երևանցիներին, անկախ այդ սպասարկման արագությունը ավելի քչացնելու, նաև արձանագրեցինք, որ մեկ է էլի կային կուտակումներ, բայց քաղաքացիները մեզ հետ զրույցում էլ ասացին, որ այսօր ինչ-որ հրաշք է տեղի ունեցել և մետրոն արագ է գալիս, ու հրաշքը մենք էինք, մետրոյում նույնիսկ հնարավոր է կանգնել, արձանագրենք, որ 4.5 րոպեում էլի խցանումներ էին, 3.5 րոպեում էլ վատ վիճակ է, այ 2.5 րոպեում արդեն նորմալ է, արդեն նորմալ է, կանգնելու տեղ կար, նստած են կար, այն ժամանակահատված, որով օպտիմալ կարող է աշխատել քաղաքացիները դրսում չմնան, 2.5 րոպեն է, որը պետք է կարողանան ապահովել։ Մի գուցե, օրինակ, սա անձնական կարծիք եմ հնչեցնում, մի գուցե կային վագոններ, որոնք թերևս շահագործման համար այդքան էլ պիտանի չէին, բայց այսօր այդ կախարդական մեթոդով նրանք սպասարկում էին քաղաքացիներին, չգիտեմ վաղը ինչպիսի արդյունք կարձանագրվի մետրոն, ինչ մեթոդներով կսպասարկի քաղաքացիներին, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության գործող կառավարությանը Երևանի քաղաքային իշխանություններին ոչ ենք անում շքեղությունների, ավելորդ շոուների վրա, լուսերի վրա, գումարներ ծախսելու փոխարեն, ավելացնել մետրոյի վագոնների քանակը, հեշտացնելով մետրոյից օգտվող երևանցիների և մեր հյուրերի կյանքը, որպեսզի մենք կարողանանք օգտվել մարդավայել, և ինչպես հիշում եք 2018-ին կային բարձրաստիճան պաշտոնյաններ, Արայիկ Կահարությունյան, այլ նախարարներ, Նիկոլը Փաշինյան, ովքեր ձևական նկարվում էին մետրոյում, իբրև պոպուլիստական քայլ, իբրև ժողովրդավար են, սակայն քաղաքացիներն էլ արձանագրեցին, որ չեն տեսել նրանց երբևէ մետրոյում, և հասկանալի է, որ ծառայողական մեքենաները տաքուկ, հարմարավետ գրասենյակները և արդեն միլիարդատերերի կյանքը ցույց չի տալիս նրանց օգտվել մետրոյից, շարքային քաղաքացիների հետ հանդիպել դեմ առ դեմ, լսել խնդիրները, տեսնել այդ խնդիրները, արձանագրել և հասկանալ, որ բացի բարձր աշխատավարձերից, բացի անհիմն պարգևավճարներից, պարտավոր են աշխատել և թեթևացնել մեր քաղաքացիների խնդիրները։ Երևանի ավականում այդ Հայաստան խմբակցությունը հետևողական է լինելու և մենք հետևելու ենք, որպիսի Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենում վագոնների քանակները ավելանան և մեր քաղաքացիները հավուր պատշաճի սպասարկում ունենան։ Շնորհակալ եմ Տիկին Աղեկյան, իհարկե մենք շարունակելու ենք հետևել մետրոյի աշխատանքին, որովհետև այսօր 2.5 րոպեն ռեկորդ էր, ես երբեք չեմ հիշում, որ այդ արագությամբ մետրոն աշխատի, նման բան չի արձանագրվել, ամենաթեթև օրերին այդպես չի աշխատում, ամեն դեպքում, եթե աշխատել են, ուրեմն կարող են էլի աշխատել, քաղաքացիները այսօր նոյեմբերի 28-ի օրինակով կարող են տեսնել, որ մետրոն կարող է 2.5 րոպե պարբերականությամբ աշխատել, ես ուսամ անվտանգ վագոններ են,
ես նաև վստահ եմ, որ եւ գնացքաբարները եւ մետրոյի ղեկավարությունը փորձում են ամեն բան անել, որ քաղաքացիներին ավելի լավ սպասարկեն, բայց սա կառավարության դերն է կարևոր։ Բնականաբար։ Եվ քաղաքային իշխանությունների պետք է իրենք ամեն բան անեն, այդ որքան գիտեմ 200 միլիոն պատրաստվում են ծախսել այս լույսերի տոնածառի վրա։ Այո, ամանորյա ծախսերի վրա, մետրոյի վրա ծախսել։ Մետրոյի վրա ծախսել, գոնե այս մի խնդիրը թեթևացնել մեր քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այդ հետորդներ մենք գործառնային կայարանում ենք Երևանի մետրոպոլիտենի, շարունակելու ենք հետևել այս խնդիրներին, լավ մնացեք, կհանդիպենք։